Տիկին Տոնոյան այսօր Ստամբուլյան կոնվենցիային դեմ արտահայտվող քաղաքացիները հերթական բողոքի ակցիան են անում, հետո երթով շարժվեցին եւ նրանք պնդում են, որ սա ապապետական մի ուրեմն փաստաթուղթ է կոնվենցիան եւ որևէ դեպքում չպետք է ընդունվի։ Դուք ինչ տեսակետ ունեք եւ արդյոք իսում եք այդ մտածումները։ Գիտեք, վերջին շրջանում բազմաթիվ անգամներ առիթ ունեցել եմ անդրադառնալու այս կոնվենցիայի վավերացման վտանգավոր հետևանքների հետ կապված, սակայն պետք է ասեմ, որ ես փոքրի շատ հույս ունեի, որ Վենետիկի հանձնաժողովի անդամների հետ այսօր տեղի ունեցած հանդիպման արդյունքում միգուցե այդ կասկածների մի մասը համենայն դեպս գոնե փարատվեին, բայց ցավով պետք է ասեմ, որ այսօր մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի եւ արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի կազմերի հետ, Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչների անդամների հետ հանդիպումը որևէ կերպ չփարատեց այդ կասկածները, որոնք մենք ունեինք կապված Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման հետ։ Որևէ հիմնավոր պատճառաբանություն, թե ինչու հատկապես պետք է Հայաստանը վավերացնի պարտադիր կերպով այդ կոնվենցիան, այդպես էլ ներկայացուցիչների կողմից Վենետիկի հանձնաժողովի չհնչեց, որևէ հիմնավոր պարզաբանում չհնչեց, թե այն որ եվրոպական երկրներում, որոնք որ չեն վավերացրել այս կոնվենցիան, իսկ նրանք թվով կարծեմ թե 11-ն են, ինչով է դա խանգարում այդ երկրների, այսպես երկրներում իրավունքների պաշտպանությանը եւ մնացած այս ոլորտի հետ կապված հարցերին։ Մեր խմբակցության ներկայացուցիչները հիմնավոր կերպով ներկայացրեցին, որ Հայաստանի Հանրապետության թե սահմանադրությունը, թե համապատասխան օրենքներով բավարար չափով ապահովված են մարդու իրավունքների պաշտպանությունը կամ ընտանիքներում կանանց իրավունքների պաշտպանությունը, բռնության կանխարգելման հետ կապված օրենսդրությունը գտնվում է կարգին վիճակում։ Տեսնենք, թե ընթացիկ զարգացումները ինչի կհանգեցնեն, ինչի կբերեն, համենայն դեպս ցավով եմ արձանագրում, որ Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչների հետ հանդիպումը որևէ կերպ չփարատեց այս կոնվենցիայի վավերացման հետ կապված մեր մտահոգություններն ու կասկածները։ Հիմնական փաստարկը, որ բերվում է իրենց կողմից, ո՞րն է։ Ներկայացվում են համապարփակ այսպես դրույթներ, որ սա արվում է ընտանիքում բռնությունների կանխարգելման, իրավահավասարության հետ կապված, այսպես ընդհանրական գնահատականներ եւ ձևակերպումն է, սակայն այս մասով մենք ներկայացրել ենք մեր դիրքորոշումը, որ մենք առավել քան վստահ ենք, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, ինչպես նաեւ տարբեր օրենքներով բավարար չափով այդ իրավունքները պաշտպանված են, եւ համենայն դեպս ես չեմ կարծում, որ կա որևէ վիճակագրություն, որ այս կամ այն դեպքում, այս կամ այն առանձին բռնության դեպքի այսպես պայմաններում այս կոնվենցիայի բացակայությունը խոչընդոտել է մարդկանց պայքարելու իրենց իրավունքների համար կամ հասնելու ցանկալի արդյունքի։ Մենք դրա հետ կապված ունենք լուրջ մտահոգություններ այս կոնվենցիայի հետ կապված, եւ վերջի վերջո նաեւ այս կոնվենցիայի վավերացման դեմ հանդես են եկել շուրջ 50,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, եւ այս մասին պետք չէ մոռանալ, միայն ստորագրահավաքի արդյունքում 50,000 քաղաքացիներ դեմ են արտահայտվել այս կոնվենցիայի վավերացմանը, կարծում եմ սա բավարար ցույցիչ է, որի վրա պետք է ուշադրություն դարձնել համենայն դեպս։ Մենք բնականաբար առաջիկայում կունենանք ավելի խորը մասնագիտացված ուսումնասիրություն քննարկում խմբակցությունում եւ այլ հնարավոր, այսպես այլ հավանական մեկնաբանությունների դեպքում բնականաբար կներկացնենք հասարակությանը։ Դառնալով այլ հարցերի, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարը նշել է երեկ, որ ցենզուրա չպետք է լինի մշակույթի ոլորտում եւ սատանիզմի կամ այլ հիմքով, երբ փորձեն արել այս կամ այն համերգը, միջոցառումը չեղարկել, նման բաներ այլևս Հայաստանում չեն լինելու։ Դուք սա ինչպես եք ընկալում եւ արդյոք ընդունել եք դες համար։ Նախորդին, այո, մամուլից տեղեկացա նախարարի այդ հայտարարության մասին, ինձ համար անկեղծ ասած մի քիչ անհասկանալի է այդ ձևակերպումը, որովհետև ես չգիտեմ, թե ինչն է հիմք հանդիսացել նման գնահատականի համար, սակայն ինչ է դա նշանակում, որ մամուլում չպետք է լինեն այսպես որևէ կներեք մշակույթում չպետք է լինեն որոշ սահմանափակումներ եւ այլն եւ այլն։ Ինձ համար անընդունելի են, եթե պետք է կազմակերպվի համերգ, որը որ միտված է սատանիզմի քարոզին, կներեք թող դա դիտվի որպես հետադիմություն, բայց ինձ համար դա անընդունելի է։ Մենք այսօր լրջագույն խնդիր ունենք, ես առիթ ունեցել եմ խորհրդարանի ամբիոնից այդ մասին բարձրաձայնելու, որ տարբեր տեսակի արևմտյան տարատեսակ ներհոսքերի պայմաններում մենք այսօր այո լուրջ խնդիր ունենք, թե դպրոցում, թե բարձրագույն ուսումնական հաստատություններում մեր ազգային ինքնության, մեր ազգային արժեքների քարոզի պահպանման հետ կապված, եւ այս դեպքում հնչում է հայտարարություն, որ սատանիզմի քարոզով զբաղ
զբաղվող, այսպես կարող են միջոցառումներ կազմակերպվել մեր մայրաքաղաքում կամ հանրապետության տարբեր մարզերում։ Ես կարծում եմ, որ առիթ կլինի այս մասին նախարարի հետ զրուցելու, հասկանալու, թե կոնկրետ ինքը ինչ է ի նկատի ունեցել։ Ես կրկնում եմ, որ վերջին շրջանում հանրությանը հուզել է, հա, փոթորկվել էր համացանցը մի քանի օր շարունակ, երբ հայտնի դարձավ, որ բարձրագույն ուսումնական հաստատությունների մասին նոր օրենքում նախատեսվում է բուհերից պարտադիր ուսուցման ցանկից հանել հայոց լեզու, հայ գրականություն և հայոց պատմություն առարկաները։ Առիթ ունեցել եմ, արդեն իսկ ասել եմ, որ ինձ համար անհասկանալի է այս օրգանական անհանդուրժողականությունը հայկականի հետ կապված ցանկացած հարցում։ Փաստորեն ծրագրից, ուսումնական պարտադիր ծրագրից հանվում են այնպիսի առարկաներ, որոնցից երեքն էլ սկսվում են հայ բառով։ Ուզում եմ հասկանալ, թե հայոցի, հայոց լեզվի, հայոց պատմության, հայոց գրականության դեմ պայքարելու այս պայքարելու իմաստը եւ նպատակը որն է։ Հիմա խոսվում է եկեղեցու պատմություն առարկան ուսումնական ծրագրից հանելու այսպես մտադրության մասին, ինձ համար սա եւս անհասկանալի եւ անթույլատրելի է։ Մենք բոլորս գիտենք, թե այսպես որքան տարբեր տեսակի կրոնական կազմակերպություններ են գործում Հայաստանում, եւ մենք առավել քան երբեւե ունենք խնդիր հայ առաքելական եկեղեցին, մեր դավանանքի այսպես քարոզման եւ մեր սերունդներին փոխանցման։ Կարծում եմ, որ սրանք հարցեր են, որոնց վրա պետք է լուրջ ուշադրություն դարձնել, եւ կարծում եմ, որ առաջիկայում այս հարցերին անդրադառնալու առիթ եւս կլինի։ Եվ դարձել Ստամբուլյան կոնվենցիայի մասին, այսօր ստոցապ նախարարն էլ Զարուհի Բաթոյանը ասաց, որ ընդհանուր առմամբ դրական է գնահատում եւ կարծում է, որ պետք է բացատրվի, ներկայացվի հանրությանը, այսինքն իր համար հասկանալի չեն այն բողոքի ակցիաները, որ տեղի են ունենում այսօր մայրաքաղաքում, ինչ կասեք։ Ես ցանոթ եմ իշխանության տարբեր ներկայացուցիչների կողմից հնչեցված գնահատականներին կապված Ստամբուլյան կոնվենցիայի հետ։ Ես կարծում եմ, որ միգուցե բավարար չափով կամ 100%-ով տեղեկատվության ոչ բոլորն են տիրապետում, սակայն հազարավոր մեր քաղաքացիներ, ես առիթ ունեցել եմ, թե սոցիալական ցանցերում հետևել այսպես որոշակի գրառումների, թե մամուլում հրապարակումների, եւ թե առանձին պարզապես զուտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ովքեր վստահաբար բավարար չափով տեղեկացված են Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված եւ ունեն դրա հետ կապված իրենց լուրջ մտահոգությունները, եւ սրանից ազատ ես որ խոսում էի իմ մտահոգությունների մասին, դրանք եւս բավարար չափով հիմնված են համապատասխան մասնագետների համապատասխան ուսումնասիրությունների վրա, այնպես որ կարծում եմ, դրան հղում կատարել բացարձակ պետք չէ, ավելի շատ պետք է մտածել, թե ինչի համար է պարտադիր պետք ընդունել Ստամբուլյան կոնվենցիան, վավերացնել Ստամբուլյան կոնվենցիան, որը այս պահին, կրկնում եմ, առաջացրել է բազմաթիվ քաղաքական գործիչների, այսպես մշակութային գործիչների, առանձին քաղաքացիների Հայաստանի Հանրապետության, այսպես բուրըն մտահոգություններին եւ զայրույթն է առաջացրել։ Կարծում եմ, պետք է իշխանությունները այս մասին մտածեն եւ ոչ թե այսպես կոնվենցիայի վավերացումը բոլոր հնարավոր եւ անհնարին միջոցներով արդարացնելու մասին։ Ինչով է վնասակար, ինչ կարող է բերել, այսինքն ինչ հետևանքներ կարող է կոնվենցիայի վավերացումը ունենալ ըստ ձեզ։ Գիտեք, հիմա շատ մասնագիտական վերլուծության դաշտ չեմ տեղափոխվի, սակայն կրկնում եմ, այնտեղ լղոզված ձևակերպումները զուգընկերներ եզրույթի հետ կապված, այսինքն մեր սահմանադրությունը ամրագրում է ընտանիքը որպես կնոջ եւ տղամարդու միասնություն եւ այլն, այնտեղ ընդհանրական այսպես եզրույթներ են հնչում զուգընկերների հետ կապված։ Իհարկե Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչները նշում են, որ քանի որ այսպես կոնվենցիան վավերացված է բազմաթիվ երկրներում, որոնց օրենսդրության մեջ այդ եզրույթները կիրառելի են եւ օգտագործվում են, եւ հենց դա է պատճառը, որ Ստամբուլյան կոնվենցիայի մեջ այդ եզրույթն է օգտագործվում եւ ոչ թե կին եւ տղամարդ եզրույթները, կրկնում եմ, բավարար չափով մեր երկրում կանանց եւ տղամարդկանց իրավունքները բավարար չափով դրանց պաշտպանությունը ամրագրված է մեր սահմանադրությամբ եւ մեր օրենսդրությամբ, այսինքն հավելյալ այսպես օտարածին կոնվենցիաների վավերացման նպատակահարմարություն ես անձնապես չեմ տեսնում իր բոլոր հնարավոր հետևանքներով եւ վտանգներով, որոնց մասին ես արդեն խոսեցի։